Բնությունը երբեք չի շտապում, բայց միշտ ժամանակին է զարթնում։ Մարդն էլ է այդպիսին։ Մեր ներսում էլ կան ձմեռներ՝ լռության, հոգնածության, երբեմն փակվածության։ Բայց դա վերջը չէ, դա պատրաստվելն է։ Ինչպես ծառերը ներսում աննկատ ուժ են հավաքում, այնպես էլ մենք, մեր զգացմունքների, մտքերի, փորձի միջոցով դանդաղ հասունանում ենք դեպի գարուն։ Հոգեբանության մեջ սա հիշեցում է. չպետք է ստիպել ինքներս մեզ ծաղկել, երբ դեռ ժամանակը չի եկել։ Բավական է լինել, զգալ, սպասել և վստահել, որ ներսի զարթոնքը միշտ իր ճանապարհը կգտնի։